Bine ai să ne caluec Minecraft. Eu jocat Zelenk este isca ca unii pe sau aici jocat grafica în amici ce te-n sfat. Ara ce bani jocat ești pe smisco ea de meu scris nerum Candumec țar Candenc jocat țaro și nec pait paitiți pe stac. U jocat ești în nor canal na Gurken TV. Ուրորդ առաջ բաժանորդագրվելու այս վեբդի լինի։ Հիմա մենք զրո բաժանորդ ենք ու վիդեոեր չունենք ժողովուրդ։ Ահա։ Ժողովուրդ ես տեքսապունքրաֆտ ես, ժողովուրդ շատ լավ է ու լավ մեջը սերվերներ կա, եթե հաջորդ սերիան, եթե կուզեք սերվերները կոմ գերեցեք։ Ունը մեր վեշ տակը, ու ես ժողովուրդ կարող ենք գրաֆիկան փոխել, օրինակ սա բաշմ, ուղայ ժողովուրդ։ Ժողովուրդ ես առաջինը, եթե ժողովուրդ ստենենք, սպասեք։ Պետ չգիտես խիգը պատտեն է, ժողովուրդ, լավ։ Եսի ես սկականի վերակերտամ, սկական նաղը խաղամ։ Ահա, բայց կոմբով չէ։ Երկա շինեցինք, ժողովուրդ, հելմիատնային վիդյոն կերտա։ Հա, ռոպե 39 վարգյան է, ահա։ Նեզի վեշտակ ժողովուրդ պետ չէ։ Ժողովուրդ չէ։ Հիմա այստեղ կփորենք, որ քար գտնենք, մեծի քարը վեշը սարքենք, ու ես արամ է ժողովուրդ իր գունի սկագա Minecraft-ի չատ կտարպես մի, ոտև ահա, որ շատ մոբ է կա այդ նեզի։ Հողջան ստեղ կանդենք, ահա։ Ու ժողովուրդ, դուք պատվիսկա էրիկ, արդեն ինկ ես եմ մյուս սերիամ ու լավ էջ է, ինկը հայտնի էջ է, դու տարան։ Ես ինչ է ժողորդ, այս կոմենի կերելուն է ժողորդ, այսի շատ հետաքարքի սերվերներ ունի, եթե ուզում եք հաջորդ սերվերում սերվեր կխաղանք, ու հետո էլ, այս եք է շառնակենք, ժողորդ կախված է ձեր դիտումից, լայքից, եթե ինձ ոգ լասեց ես ժողոր ժելեզա է։ Եվ ժողովրդ, հելում ենք ժողոր դա կամեր տաղթիկը բերեց, մեկ չէ կտանք, բայ հողողթ խոզուկ։ Ու մեզ դարա համար պետք է ու մենք սպանենք այլևին, որ բուրդ ստանանք։ Ոչ պարեն էլ է։ Հիմա ժողովուրդ մեզի պետք է գործիքներ սարքել առաջինը կացին, առաջի վիդյոն հետ կանել հետաքրքիր չի լինի ժողովուրդ գոյադևի սկիզները, կանել հետաքրքիր չէ։ Ժողովուրդ ծակ հանդենք մեզի ուդև պայդը շատ է պետք, ոստեղ ծամեր է մեր մոտ։ Հայ չորս ռոպեր նկարում ենք ժողովրդ։ Ու նայած վիդյո ժողովրդ ես ես սկզբնական վիդյոներին է կերնա 6 էլի, 5 էլի, բայց հետև արդեն ավելի հիտաքրքիր սերվերն է ու մեջ խաղանք դի։ Կարող է օրվա մեջ վիդյոները տուսկա ժողովրդ, ու մեր բեշտակը կանդենք, ստեղ ծկարջասած ռատնես կաշինք, չմ հումոր տանքել ժողորդ, չմ ազիլան նշտանք ժողորդ, ու ես ծամեր ենց բիմ է ինչ է, տեղ չմ սիրում, ես սիրում եմ ասից կարուն, տակ ժողորդ մեր տնակը այստեղ ալենելու, մեր փոքրիկ տոմիկ,
Արիշկության էսենց մի բան եմ շինել ժողովուրդ, փոքր տնակը, հետո լավ սիրուն շինեք, եթե լայքեր է տուս եկա ժողովուրդ, եթե ուզում եք ժողովուրդ սերվեր մեն եմ խաղամ, արդեն գիտեք իշտեն եք, կոմենտում կարեք դի, ու լայք դի, թոպ են եք համբայմը, մեր չելի կոմենտում կարեցեք, բս լայք չելի, այ հենց դու, եթե, ահա, արժանշտակարվար, հիմա տենիք բելոքները, ու եթե կուզեք կոմենտում կարեցեք ու լայք էր թոպ էք, որ հաջորդնա Roblox բանալ ժողորդ խախ, հիմա մեր մոտ Minecraft է, ու հաջորդը եթե կուզեք սերվեր կելի, ու ես հետո եթե ուզենակ եսի ժողորդ կարող ենք հիարետել խաղա, ես ձեզ կասեմ, որ հիարետ խաղանք, ու ժողորդ ես իմ կանալ ունեի, Կուրկեն անունով կանալ, ու հետի ժողորդ, էդ դրա մեջ տա վիդյոներ չի լինի, հիմա ես սրանով, մեր տնակը ժողորդ պերծենեք շինենք, վերջացնենք ու վիդյոն ավարտենք, առաջը վիդյոն է, ժողով տան հետաքրքիր է, իսկ հետո կենալու ենք շող տանը իր զոմբի դիզայնինգ պանդենինք, այլ է ժողորդ, ռաշտ չէ եկ, այդ զարմանալու է, ես ճակարինով ես պանը ժողովորդ բաղկը, ու ժողորդ ես իսկականից շատ պանով ատարպերվում, սերվերները լավելի լավ է, ու ժողովորդ, սրա մեջ մոբերը ու շատ էր կարող ենք ինձ սպանել, իսկական մեջ ես չեմ տեսել մոբեր սպանին, կարող եք առաջ չեք, ժողորդ լայքի է դերեք, ու հետ կայլին ես կարողանամ մոշտեմ, ավտե, եղկի, կանգպեց մենքի չոմարի կենաց է ծար կանդելու, ժողորդ մեր ծարները, եվ ուրն է մեր ծարները, այստեղ է մեր ծարները, կես ժողորդ ուրուշ բլոքով եղավ, հետի տկան է սերում չի լինում, ժողորդ ես սրանից երկու ատկա, մեկն էլ կա, ուղղակի են նրա մեջ, ես կան էլ հետաքրքիր չու, նրա մեջ ուշադիր մեծ ար տեսակամ կա, իս սրա մեջ իսկական Minecraft-ը շատ տեսակներ կա ծարը, ժողովուրդ 7 րոպե մենք վիդեո կենենք, ամեն վիդեոն ժողովուրդ, ես այսպես նունական վիդեոները 10 րոպե չա չլինով, կարող է քիչ էլի, բայց չա չլինով ժողովուրդ, ոտև ես պայրան հետաքրքիր է ժողովուրդ, ես գոյադևորի սկիզբ է, լուբոյ յութուբերիստի մոտ ժողովուրդ, եվ ժողովուրդ ջան, այսօր այսքանն էր, ձեր հետ Կուրկեն TV-ն, եվ կսպասենք հաջորդ տեսանյութին, լայքը ժողովուրդ շատ չեմ ասում, 5 լայք ընդամենը, ու հաջորդ վիդյոն կդուրս գա, եպ հեղ 5 լայք ժողովուրդ, այդ միանգամից այդ սրանցել հանելու եմ, ու ցտեսություն է ժողովուրդ ջան,